Որ ասում եք, եթե դուք եք այդ առաջարկները արել, բացեք, նայեք իմ վարչապետի կողմից շրջանառված առաջի նամակագրությունը, որով ներկայացվում է իմ կողմից առաջարկված քայլերը հունվարի 26-ին եւ կտեսնեք, ես եմ արել այդ առաջարկները, թե ոչ։ Բայց դեռ հարցը դա չի։ Ես ի սկզբանե առաջ օրվանից ասել եմ, ամբողջ նախագիծը տալիս եմ, թող ՊՆ-ն անի, թող իմ անունը որևէ տեղ չնշվի։ Մինչև վերջը ներկայացրել եմ, հետո տապալվելուց հետո էլ եմ ասել, դրանից առաջ էլ եմ ասել, ասել եմ, խնդրում եմ, դուք արեք, բայց արեք։ Իմ անունը մի գրեք ոչ միտեղ, բայց այս խնդիրները վերացնենք։ Հիմա ի՞նչ ա տեղի ունեցել։ 8 քայլ եմ ես առաջարկել, որոնցից 4-ը կառավարության հետ համաձայնվեցվել են, որից երկուսը արդեն իրականացվել են։ Այսինքն սահմանափակումով ծառայության տանել որոշ առողջական խնդիրներ ունեցողներին։ Սա իրականացրել ենք 2024-ի ապրիլից, ինչը նշվեց արդեն։ Երկրորդը՝ զինվորական ծառայության ժամկետը կրճատել 6 ամսով, սա իրականացրել ենք 2026 թվականի հունվարի 1-ից գործում է։ Սա երկուսը արդեն գործողներն են։ Երրորդը՝ քաղաքացիությունից հրաժարվելու համար բարձր վճար սահմանել, կառավարությունը առաջարկել է ոչ թե պետական տուրք սահմանել, այլ պատվո վճար, որը տեխնիկական հարց է, ես ընդունում եմ առաջարկը, հիմա էլ նշում եմ, ես առաջարկի հետ կողմ եմ։ Չորրորդը՝ փորձաքննությունից հրաժարվելը քրեականացնել։ Կառավարությունը տվել է, որ չի առարկում, կողմ է, ես հիմա եւս մեկ անգամ նշում եմ, որ ես առաջարկին կողմ եմ, որ մարդիկ, ովքեր տարիներով հրաժարվել են ծառայությունից, խուսափել են կեղծ առողջական թղթերով, կարողանանք բերենք ծառայության։ Այս օրենքի ընդունման դեպքում ես պարտավորվում եմ բոլոր այն անձինք, ովքեր կեղծ թղթերով ազատվել են, դրանց մեջ կլինեն նախկին օլիգարխ, նախկին ներկա օլիգարխների տղաներ, թոռներ, բարեկամներ, խոշոր գործարարներ, բիզնեսմեններ, նախկին ու ներկա իշխանության հետ կապ ունեցող անձինք, բոլորի որդիներին բերելու եմ զինվորական ծառայության։ Ու սա լինելու է ոչ թե ստիպողաբար, այլ իրենք կամավոր են դա անելու։ Այսինքն իրենք գիտակցելու են, որ իրենք սխալ են թույլ տվել, կամավոր գալու են, որպեսզի քրեական պատասխանատվության նաև չենթարկվեն, գալու են անցնեն ծառայության, վճարելու են գումարներ, այդ հավաքագրված ավել ռեսուրսով ու գումարով էլ մեր մյուս տղաները ավել աշխատավարձ են ստանալու։ Չենք անի սա։ Նրանք չեն գա ծառայության, գումար չեն վճարի ու այս արատավոր պրակտիկան կշարունակվի։ Որոշողը դուք եք։ Հաջորդը, հինգերորդը, զորակոչի սահմանային տարիքը առաջարկել եմ 27-ից դարձնել 37։ Սկզբից Պաշտպանության նախարարությունը կողմ էր, հետո ասում է, որ նպատակահարմար չի։ Հիմա ես ինչ եմ արձանագրում։ Պաշտպանության նախարարությանը հարցում եմ անում, ասում եմ, ինձ տու 27-ից հետո հաշվառվողների քանակը, այսինքն քանի քաղաքացի ունենք, ովքեր 27-ից հետո են եկել հաշվառվել ու դրա հանգամանքով չեն ծառայել։ Ասում եմ, նման հաշվառում չունեմ։ Ես էլ պատասխանում եմ, ասում եմ, հարգելի Պաշտպանության նախարարություն, շատ վատ է, որ նման հաշվառում չունեք։ Մենք հսկայական ռեսուրս ենք կորցնում, հարյուրավոր, հազարավոր քաղաքացիներ մինչև 27 տարին լրանալը չեն գալիս վոենկոմատ։ 27-ից հետո գալիս են, ասում են, մեզ հաշվառեք, ասում են, ծառայած չեք, ասում են, տարեք ծառայության։ Մեկը ասում են, վայ, ձեր ծառայության տարիքը լրացած է։ Վայնի բիլետը տալիս են, գնում անձնագիր է ստանում այդ քաղաքացին։ Հսկայական ռեսուրս ենք կորցնում։ Էլ չեմ ասում, որ վաղեմության ժամկետը կիրառվում է 37 տարեկանում, 2500-ից ավել կարճված քրեական գործեր ունենք։ Ասում եմ, եկեք սահմանային տարիքը բարձրացնենք, սրա դեմը առնենք, ասում են, ժամանակավրեպ է։ Արա, ասում եմ, ախպեր ջան, Իրանում մեր հարևան սահմանային տարիքը 40-ն է, Ադրբեջանում 41-ն է, Թուրքիայում 42-ը։ Էս մեր հարևան պետությունները, որը որ մեր զորակոչի խնդիր չունեն, ոնց որ մենք ունենք, ոչ բնակչության թվի խնդիր ունեն, որ զորակոչի։ Իրանց մոտ սահմանային տարիքը 40-ն է, մեր մոտ 27։ Ասում եմ, պիտի հակառակը լիներ, գոնե կամ մենք պիտի հավասարացնենք։ Ասում են, չէ, նպատակահարմար չի։ Դե թող նպատակահարմար չլինի։ Քաղաքացիները շարունակեն վաղեմության գործերով, քրեական գործերը շարունակեն կարճվել, մարդիկ էլ չհաշվառվեն, 27-ից հետո գան հաշվառվեն, ոչ ծառայեն, ոչ գումար վճարեն։ 7-րդ կետը։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալու համար գրավիչ պայմաններ ստեղծելը։ Արդեն նշեցի, առաջարկում եմ, ասում եմ, քաղաքացիներին տանք գրավիչ պայմաններ, որ գան Հայաստանում քաղաքացիություն ստանան, հարկերը սկսեն Հայաստանի Հանրապետությունում վճարեն, լրացնեն մեր պահեստազորը, ավել գումար տան, այդ գումարներ հավաքագրված էլի բաշխենք ծառայողների միջև։ Չեք ուզում։ Չենք անի։ Որևէ խնդիր չկա։ Կսպասենք 27-ից հետո կդառնան քաղաքացի, կամ մինչև 27 լռնելը կարող է փոշմանեն, ռուս-ուկրաինական պատերազմն էլ ավարտվի, այլևս ցանկություն էլ չունենան Հայաստանի անձնագիր ստանան, ինչը որ այսօր ունեն, որովհետև Հայաստանի անձնագիր այսօր իր համար լուրջ նշանակություն է ներկայացնում, հատկապես այս երկու երկրների քաղաքացիների համար, ազգությամբ հայերի մասին է խոսքը։ Եվ 8-րդ, Ասում եմ, այս հավաքագրված գումարները, որը արդեն 2-3 օրենքներով, որոնք ընդունված են, հավաքագրվել են ու առաջարկվող փոփոխություններով բաշխենք զինծառայողների միջև։ Ասում են, մենք չենք, պաշտպանության նախարարությունը ասում է, մեր համար հայտնի չի, թե ինչպես եք դա անում։ Ես ասում եմ, հիմնավորումներում նշել եմ, միավոր ժամանակահատվածում հավաքագրված ամբողջ գումարը բաժանվում է այդ տարի զորացրվողների միջև։ Այսինքն, այս պահին հավաքագրված գումարը բաշխվում է ամառային զորակոչին զորացրվողների միջև։ Հավաքվել է 10 միլիարդ, ամեն զինվոր կստանա 1 միլիոն։ Կհավաքվի 20 միլիարդ, ամեն զինվոր կստանա 2 միլիոն։ Չի հավաքվի, չի ստանա։ Բայց ասում են, դա էլ նպատակահարմար չի։ Դե եթե նպատակահարմար չի, հիմա այստեղ արդեն ուզում եմ դիմեմ մեր քաղաքացիներին, սիրելի հայրենակիցներ, ես 19 թվականից աշխատանք եմ տարել, որպեսզի այս օրենքի նախագիծը կյանքի կոչվի, որպեսզի մեր բանակի թիվը չնվազի, որպեսզի ծառայող զինվորները գնահատված զգան իրենց ու նաև գումար ստանան ծառայությունը ավարտելիս, ինչպես նաև մեր հազարավոր քաղաքացիներ, ովքեր ինչ-ինչ հանգամանքներով այսօր գտնվում են Հայաստանից դուրս եւ չեն կարողանում վերադառնալ եւ ծառայել ամբողջ ժամկետով, առաջարկում էի նրանց տալ հնարավորություն վճարել եւ գալ ծառայել կրճատ ժամկետով։ Ես մեր հայրենակիցներին եւս չեմ կարողանալու այդ հնարավորությունը տալ, ինչի համար ցավում եմ, բայց պետք է արձանագրենք, որ ես սրա համար արել եմ ինձանից կախված առավելագույնը ու նաև սրանով է պայմանավորված նաև այն հետագա ընթացքը, որ տեղի է ունեցել։ Ցավոք սրտի, շանսերը, որ իմ Ազգային ժողովի պատգամավոր չլինելուց հետո այլ պատգամավոր կամ այլ մարմին նման նախագիծ կշրջանառի, զրոյական եմ համարում, ինչով պայմանավորված բանակի թիվը չի աճի եւ չի դառնա այն, ինչը մենք երազել ենք ու ցանկացել ենք ու նաև մեր խոսքում բանավոր թե գրավոր դրա մասին պարտավորվել ենք, որ պետք է անենք։ Ցավոք սրտի, պետք է արձանագրեմ, որ այս փուլում տարակուսած եմ Ազգային ժողովի պատգամավորների վարքից ու ինչ վերաբերվում է, պարոն Սարգսյան, որ ասում եք իրավիճակ է փոխվել նախորդ անգամվա դրականից, կամ պարոն Խաչատրյան, ճիշտ եք ասում, վատացել է կրիտիկական վիճակը նախորդ անգամվանից։ 44%-ով ավելացել է քաղաքացիությունից հրաժարվողների թիվը, որ հիմա ասում եք իրավիճակ է փոխվել, շատ ճիշտ եք ասում, վատացել է։ Եվ երբ կառավարության 2025 թվականի մայիսի 22-ին արտաքին գործերի նախարարը ասում էր, որ այս խնդիրը միշտ եղել է ու լինելու է, որևէ իշխանություն այս խնդիրը չի լուծել, եւ մենք պետք է գնանք այս խնդրի լուծման ճանապարհով, ու առաջարկում եմ կողմ քվեարկել, որպեսզի մենք լուծենք այս խնդիրը, ընթացքում բացեր կտնենք, կշտկենք, բայց պետք է գնանք ու լուծենք։ Որևէ մեկը հանձնառություն չի առել, մենք այդ հանձնառությունը պետք է առնենք ու լուծենք։ Կառավարությունը միաձայն տվեց դրական եզրակացություն։ Դրանից հետո Ազգային ժողովում նախագիծը տապալվեց Անդրանիկ Քոչարյանի ձեռնպահ ձայնով, երբ ձեռնպահ դուք դեմ, ավելի լավ որ դեմ եք ասում։ Ինչ տեղի ունեցավ նախորդ տարի մայիսին, ես էլ եմ արձանագրում, պարոն Քոչարյան, որպեսզի բոլորի համար ամեն ինչ պարզ լինի։ Կառավարությունում դրական եզրակացություն ստացած նախագիծը եկավ Ազգային ժողով։ Ազգային ժողովում իշխանական խմբակցությունը ամբողջությամբ, բացառությամբ Քոչարյան Անդրանիկի, կողմ քվեարկեց, ուրեմն նախագծին կողմ են քվեարկել Խաչատրյան Արմենը, Մերաբյան Արծումը, Քրիստինեն, Ալեքսանյան Վահագը եւ ես։ 5 կողմ ձայն ա եղել։ Ընդդիմությունը, «Պատիվ ունեմ» ու «Հայաստան» դաշինքը 4 դեմ են քվեարկել։ Քոչարյան Անդրանիկը քվեարկել է ձեռնպահ, այսինքն ձայները կիս 5 կողմով, 4 դեմով ու 1 ձեռնպահով նախագիծը ստացել է բացական եզրակացություն եւ մերժվել է։ Սրա արդյունքում մենք կորցրել ենք բանակի 30%-ը։ Ավելացրու, որ վեհագումարում դուք էլ եք դեմ քվեարկել։ Ամբողջ պատասխանատվությունը ընկնում է դեմ ու ձեռնպահ քվեարկած պատգամավորների վրա, ու մեր ժողովուրդը պետք է իմանա, թե մեր հավանական թշնամիները կամ հակառակորդ համարող պետությունները ինչքան գումար պետք է ծախսեին, որ մեր բանակի թիվը 30%-ով պակասեր, դուք դա արել եք անվճար։ Շատ լավ, պարոն Սարգսյան։ Գիտակցված Դուք մեր հետ միասին դեմ եք դա քվեարկել։ այլ խնդիր է։ Ես դեմ եմ քվեարկել մի պայմանով, Ինչով։ որովհետև խմբակցություն ասել է դեմ եմ քվեարկելու, ամբողջ տաբլոյի վրա մենակ իմ կանաչ լույսը չվառվի, չասեն Սարգսյան Հայկը գետին հակառակ է գնում թիմին, ասել եմ ես պահին թիմի պես եմ քվեարկում, որովհետև իմ կողմ դեմ քվեարկելը նշանակություն չէր ունենում։ Ուներ, շատ մեծ։ Հիմա իմ Դուք ձեր հսկայական տեսակետը աշխատանքը արել, կպահեք, որ չեք ես արել պահել։ եմ։ Իմ տեսակետը ես պահել եմ, հիմա ես շարունակում եմ պահել ու մինչև վերջ էլ պնդելու եմ։ Այն որ թշնամին պիտի միլիարդներ ծախսեր, որ մեր զորքը 30%-ով պակասի, դուք դա արել եք անվճար։ Շատ լավ, շնորհակալություն, հարգելի գործընկերներ։ Իհարկե մեղադրանքներ հնչեցվեցին, քաղաքական շատ բովանդակալից ելույթ ունեցավ մեր գործընկերը, բայց օրենքը եւ սահմանադրությունը լրիվ ուրիշ բան են հուշում եւ իրադրության փոփոխությունը, որը չի նկատել մեր գործընկերը, եւ չի բերել, բերել է նույն օրենքը, երբ որ մերժվել է մի անգամ նաեւ իր կողմից, հիմա մենք պետք է քվեարկենք այս օրենքը հանձնաժողովում ինչ եզրակացության կարժանանա, որից կբխի լիագումար նիստ ինքը կընդգրկվի թե ոչ։ Հարգելի գործընկերներ, քվեարկության եմ դնում Հայկ Սարգսյանի կողմից ներառված օրենսդրական նախաձեռնությունը հանձնաժողովում եզրակացություն ստանալու համար։ Ովքեր են կողմ, դեմ, ձեռնպահ, չանցավ։ Ստացավ բացական եզրակացություն։